Եթե մենք չենք տալիս այդ կենդանիներին վերականգնողական նպատակներով, եթե մենք չենք տալիս այդ կենդանիներին բուժման, չգիտեմ, բուծման, ինչ որ օգտակար նպատակով, դա դառնում է ինչ որ սիրողական որոշում, որի իրավունքը բնականաբար կենդանաբանական այգին չունի, որտեղ դա մասնագիտական կառույց է։ Կոնվենցիաները պատասխանատվության մի հսկայական մասը դնում են պետությունների վրա, իսկ պետությունները կամ ցանկություն չունեն դա պատշաճ իրականացնելու, կամ կարողություն չունեն, կամ լիքը այլ հանգամանքներ կան։ Բարև ձեզ, գրադարանում այսօր զրուցում ենք էկոլրագրող Մարիամ Տաշչյանի հետ։ Բարև ձեզ, Մարիամ։ Աշտանը Հայաստանը հյուրընկալելու է կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովը կամ COP17-ը։ Դրան ընդառաջ երկու հոդված հրապարակեցիք կենսաբազմազանության թեմաներով, առաջարկում եմ հերթով այդ հոդվածներին ծանոթանալ զրույցի միջոցով։ Առաջին այն մասն է, որ COP17-ն է գալիս, բայց Հայաստանը ճակերտների մեջ լվացքատուն է կենդանիների շրջանառության եւ ես որ կարծում եմ ինձ ամենահետաքրքիրը եւ ամենաիսպես շոկայինը այն էր, որ վայրի կենդանի ներմուծելը արտահանելը նույնն է, ինչ որ ասենք տեխնիկա ներմուծես կամ արտահանես։ Այո, ցավոք սրտի այդպես է, բայց ուզում եմ անպայման ասեմ, որ մենակ Հայաստանում չի այդպես, երբ որ կենդանին հավասարացված է ինչ որ ապրանքի, սառնարան լինի, ինչ որ ուրիշ բան լինի, ապրանք է համարվում օրենսդրությամբ կենդանին, ինչի հետևանքով էլ մենք բախվում ենք մի շարք խնդիրների, որոնք ավելի մանրամասն քննարկել եմ հոդվածում, այդ գաղտնիության հարցը առաջանում, այսինքն եթե ես հետաքրքրված մարդ եմ կամ ուղղակի քաղաքացի, որը բնականաբար հետաքրքրվում է կենդանիների ճակատագրով, անցուդարձով, տեղափոխումներով, ես չեմ ունենում ինֆորմացիա պատշաճ ամբողջական, թե այդ կենդանին ենթադրենք Աֆրիկայից եկավ Հայաստան, ինչ եղավ նրա հետ։ Հանրային իրազեկումը, հանրությունը բավականին տուժում է այս իրավիճակում, այդ թվում նաև լրագրողի տեսանկյունից, իմ հավաքագրած ինֆորմացիան ինչքան էլ շատ է, բավարար է հոդված գրելու համար, բայց բնականաբար լիքը բաներ կա, որոնց մասին ես այդպես էլ չիմացա, օրինակ կան լիքը կենդանիներ, որոնք ներմուծվեցին Հայաստան, բայց այդպես էլ չիմացանք ինչ եղավ նրանց հետ, օրինակ ես միշտ այդ օրինակը բերում եմ, ու երևի քանի տարի արդեն մի 4-5 տարի է խոսում եմ այդ թեմայով, որ օրինակ Հայաստան բերվեցին 43 ընձուղտներ վայրի Աֆրիկայից, բայց մինչև այսօր մենք չունենք այդ պատասխանը, թե կենդանիներին ի վերջո ինչ եղավ Հայաստանում, նրանք Հայաստանում են, Հայաստանում չեն, արտահանվել են, ողջ են, երշիկ են դարձել, ինչ եղավ նրանց հետ։ Ու ընդհանուր առմամբ այս շղթան է քննարկված այդ առաջին հոդվածում եւ զուգահեռ անցկացված COP-ի հետ, որը ըստ երևույթի, ըստ ամենայնի եւ ըստ էության բոլոր ամենամեծ բնապահպանական միջոցառումն է, որը մեզ սպասվում է Հայաստանում ու դեռ երկար ժամանակ ամենամեծը կլինի։ Չեմ ուզում ասել, որ սա միայն Հայաստանի խնդիրն է, կամ աշխարհում այս երևույթը բավականին ակնհայտ է, որ այդ բոլոր փաստաթղթերը, այդ բոլոր կոնվենցիաները եւ միջազգային համաձայնությունները ոնց որ այդքան էլ չեն նպաստում կենսաբազմազանության պահպանությանը։ Ամեն դեպքում դրանք կարգավորվում են կոնվենցիաներով, կոնվենցիաները պատասխանատվության մի հսկայական մասը դնում են պետությունների վրա, իսկ պետությունները կամ ցանկություն չունեն դա պատշաճ իրականացնելու, կամ կարողություն չունեն, կամ լիքը այլ հանգամանքներ կան։ Ընձուղտները օրինակ որ բերվել են, հնարավոր է թղթերով հետևել կենդանին, վայրի կենդանին ներմուծվեց, հետո այդ կենդանի հետ ինչ է լինում, շարունակում է գուցե տրանզիտ է Հայաստանը, շրջանառվում շարունակում է այստեղ, այսինքն թղթային առումով ինչքանով է հեշտ էս ոլորտում աշխատել։ Շատ դժվար է, որտեվ հենց առաջին խանգարող հանգամանքը այդ գաղտնիության պատնեշն է, որը դրված է տնտեսվարող սուբյեկտի եւ հանրության առաջ, այս դեպքում նաեւ լրագրողի առաջ, որովհետեւ երբ որ ես հարցումներ եմ ուղարկում, օրինակ ես տարածք եմ բերվել հասցեով այս կենդանիները, ինձ կասեք այդ կենդանիները այդտեղ են թե չէ, ինձ ասում են մենք ստուգումները իրականացրել ենք, վերահսկող տեսչական մարմինները, բայց ձեզ չենք կարող այդ ինֆորմացիան տրամադրել, որտեղ պետք է ունենանք տնտեսվարողի համաձայնություն, այսինքն դա իր ապրանքն է,
մենք այդ ստուգումը արել ենք, բայց ես ոչ մի բան չենք կարող ասել։ Միևնույն ժամանակ, երբ որ ես ուզում եմ հասկանալ այս կենդանատեսակը օրինակ արտահանվեց Հայաստանից, եթե ստացվում է այնպես, որ արտահանող ընկերությունը մեկն է, ինձ այդ ինֆորմացիան չեն տալիս կամ ներմուծողը նույնությամբ, որովհետև ես կարող եմ իդենտիֆիկացնել այդ կենդանին այդ ընկերությունը արտահանեց, թե չէ։ Կոդերով, հարկային։ Այո։ Էլի չխախտելու համար գաղտնիությունը ինձ այդ ինֆորմացիաները մնում է անհայտ։ Ու այդ իրավիճակում, այդ նույն համակարգով համակարգով ես այդպես էլ չիմացան կնձուղտներին ինչ պատահեց։ Ոսա մի օրինակ է, որը վառ օրինակ է, բայց կան լիքը այլ նման ներմուծումներ, որոնք այդպես էլ անհայտ են մնում։ Այսինքն Հայաստանում չկա այդ համակարգը, որ հաշվառվեն այդ կենդանիները, օրինակ ինչ որ մի պետական կամ ոչ պետական կամ ինչ որ մի պատասխանատու կառույց լինի, որը ասի այստեղ կան այս կենդանիները հաշվառված են, ողջ են, այս մարդիկ պահում են, ենթադրենք, եթե անգամ դա նորմալ համարենք, բայց մենք այդ ինֆորմացիան ոչ միտեղ չունենք։ Ունենք միայն հասարակության ահազանգերի, լրագրողների աշխատանքի շնորհիվ տենց ինչ որ ինֆորմացիաներ։ Կան նաև ոնց որ ընկերություններ, որոնք դրանց զոհում են, որոնք շատ չեն։ Այդ առումով ինչ եք բացահայտել։ Ընկերությունը հիմնականում մեկն է, անձը մեկն է, որը պարբերաբար բացում է տարբեր ՍՊԸ-ներ, ընկերություններ, տարբեր իր հարազատների անուններով։ Ես անգամ չեմ կարողանում գուշակել, օրինակ, այս բայդրությամբ այդ անձը ունի բացված եւ աշխատող 3 ՍՊԸ, ու ես չեմ կարող հասկանալ, էլի ինչ որ մի գործարք են մեկով անում, մեկով անում, չեմ պատկերացնում երևի իր ինչ որ նպատակներով, ամեն մեկը ունի տարբեր անուն, բայց որ նայում ես իրենց հիմնադիրներին եւ սեփականատերերին, դրանք փոխկապակցված անձիկ են իրար հետ։ Ասեմ, որ այդ ընկերությունը մի անգամ ընկերությունության հիմնադրի են ամենաառաջին ընկերությունը արդեն մի անգամ սնանկացել է, տարածքը գրավի տակ է եղել, ու անգամ այդ տարածքը, որի վրա իրենք գործունեություն են անում, դրանք գրավադրված տարածք է, որը պետք է վաճառվի, որպեսզի փակի այն ծախսերը, որ արվել է պարտքերը։ Իսկ վայրի կենդանների շրջանառության դեպքում խոսքը ինչ կարգի գումարների մասին է խոսքը, ինչ շրջանառության մասին է խոսքը գումարային։ Գիտեք, իմ համար ես դեռևս ցավոք սրտի այդ մասին չեմ հասել, որ ուսումնասիրեմ ինչ գումարների մասին է խոսքը, բայց անպայման պատրաստվում եմ հասկանալ դրանք ինչ գումարներ են եւ անպայման ուզում եմ հասկանալ թե պետության ընդհանրապես այդ շրջանառությունից ինչ որ լուրջ ֆինանսական օգուտ կա, թե չէ, որտեվ ես անձամբ շատ մեծ կասկածներ ունեմ, որ մենք դրանից ընդհանրապես բացի վնասը ինչ որ շահ ունենք, եթե թողնենք անգամ կենդանիների բարեկեցությունը, կենդանիների ճակատագրերը այդ ամբողջը թողնենք մի կողմ, այլ ուղղակի նայենք զուտ շահույթ եւ վնաս, ես չեմ կարծում, որ մենք դրանից ինչ որ շահույթ ունենք, որովհետեւ հետագայում այդ կենդանիները ամեն դեպքում դառնում են պետության բեռը։ Ամեն դեպքում պետությունն է դրանց համար պատասխանատու է, պետությունը պետք է հոգա, եթե նրանք ունենան ինչ որ կարիք, օրինակ եթե սեփականատեր ասի, ես այլևս չեմ կարողանում, ինչ ուզում եք արեք, տանում եմ երշիկ սարքեմ այս ընձուղտներին, ամեն դեպքում պետությունն է, չէ, հանրության առաջ եւ տեղի եւ միջազգային որ պատասխանատվություն։ Համաձայնագրերով, օրենքներով չի կարող դաժան վերաբերմունք թույլ տալ վայրի կենդանի, ընդհանրապես կենդանիների։ Այո, եւ ընդհանրապես մի քիչ բանի հեղինակության հարց է, էլի, ոնց որ դառնում է մենք մի պետություն ենք դառնում, որը կենդանիներին թույլ ենք տալիս ներմուծել եւ ընդհանրապես չենք հետաքրքրվում, հետո լավ ինչ եղավ։ Ու բացի այդ էլ ես տեսել եմ շատ դեպքեր թղթերով, որ իրար միջև այդ փոխանակությունը կենդանիների ձևակերպվում է որպես նվիրատվություն եւ պետությունը բնականաբար այդտեղից ընդհանրապես շահ չի ունենում, այսինքն կարա ինչ որ մի անհատ, որը ձեռքաբերում այդ կենդանիներին եւ այդ վաճառող կազմակերպությունը միմյանց միջև պայմանավորվեն եւ ձևակերպեն նվիրատվության պայմանագիր, բայց գործարքը լրիվ այլ բնույթ ունենա իրականում։ Նվիրատվության հարցով երկրորդ հոդվածը, որ հրապարակեցիք Event Report-ում, այդ հնդիկ միլիարդատիրոջը փոխանցված գորշ արջերի եւ սպիտակագլուխ անգղերի պատմություններ։ Շատ հետաքրքիր անվանումով։ Հա, ինձ էլ է շատ հետաքրքիր։ Դետեկտիվով նման բացահայտող մի հնդիկ միլիարդատիրոջ կենդանիների հետ կապված նախագծեր, ինչ պատմեք այդ պատմությունը, ոնց որոշեցիք գրել, ոնց հասաք դրան։ Դա երբ էր տեղ ունեցել, ոնց որ 23 թվականին
Ես դե պարբերաբար ուզում եմ տվյալները արտահանում ներմուծումների եւ ես ընդհանրապես գաղափար չունեի, որ տենց բան է նախատեսվում։ Պարզապես այդ աղյուսակների մեջ տեսա իրոք, ось ինչ ասոցի, տեսնես, ինչ են որոշը անեն, ու տենց արդեն արել էին, երբ որ ես տեսա, որ նման բան կա։ Ես ուզում եմ պարտադիր ասեմ, որ հարցը այստեղ այս դեպքում փոխանակման եւ նվիրատվությունների մեջ չի խնդիրը, որտեղ դա ինչ որ չափով նորմալ է, եթե մենք ձգտում ենք դառնալ Եվրոպական ակվարիումների եւ կենդանաբանական այգիների ասոցիացիայի անդամ, կենդանաբանական այգի, որտեղ դա բավականին հեղինակավոր եւ շատ խիստ վերահսկվող կառույց է։ Եթե մենք ձգտում ենք դառնալ դրա անդամ, նորմալ է փոխանակումները, եթե մեզ այդ կենդանին, օրինակ, մեզ մոտ թվականակը նորմալ է, ու մենք որոշում ենք, որ նպատակահարմար կլինի մեկ այլ կենդանաբանական այգու հետ փոխանակումներ անել, քանի որ եթե այդ ասոցիացիայի անդամ ես, դու իրավունք չունես գնել եւ վաճառել կենդանու, որովհետեւ կենդանին արժեք չունի իրականում, դժվար է էլի սահմանել ինչ որ ընձուղտի համար գին։ Դրա համար պետք է հաշվել ինքնարժեք, իսկ չես կարող կենդանու ինքնարժեքը հաշվել։ Մի խոսքով, այդ փոխանակումները եւ այդ ամեն ինչը միգուցե նաեւ նորմալ կլիներ, եթե նախանրությունը տեղյակ լիներ այդ process-ների մասին, որը արվել է եւ նայեք տարիներ անց ենք մենք նոր իմանում դրա մասին, այլ ինչ որ մի անհատ լրագրողի հրապարակման շնորհիվ։ Եթե պատմենք ինչ իրադարձության մասին է խոսքը, որոշում էր կայացվել 14 Սպիտակագլուխ, չէ, 14 գորշ արջերի եւ անգղերի 12 նվիրել հնդիկ միլիարդատիրոջ, որը Հնդկաստանում գտնվող ամենահարուստ մարդուն եւ աշխարհի մակարդակով ամենահարուստ մարդկանցից մեկի ընտանիքին, որի որդին որոշել է, որ ստեղծելու է մի տարածք, որտեղ պատրաստվում է փրկել աշխարհում փրկության կարիք ունեցող բոլոր կենդանիներին։ Նո, այսինքն ստացվում է սա մի պարզապես եթե նայենք փաստերին, սա մի մասնավոր տարածք է, որտեղ մի մասնավոր ընտանիք որոշել է, որ պահում է կենդանիներին, որքան էլ որ Հնդկաստանի կառավարությունը, ղեկավարությունը իհարկե սատարում է այս միջոցառումը, պարզա, որովհետև սրա համար կան օբյեկտիվ հանգամանքներ, մասնավորապես փողը, բայց մենք չենք կարող էլի պարզապես որոշում կայացնել եւ մի մասնավորի կողմից փրկված կենդանիներին, որում հոդվածում դրա մասին, այդ մասին չեմ անդրադարձել, բայց այդ գորշ արջերը փրկվել էին Հայաստանում տարբեր մասնավոր տարածքներից, այսինքն այն բոլոր տարածքներում, ռեստորաններում, գազալցակարաններում, որտեղ տարիներ շարունակ տառապել են այդ կենդանիները, փրկվել բերվել են կենդանաբանական այգի, այնտեղից տեղափոխվել են մի հատ ուրիշ, ավելի հարուստ հավանաբար մարդու հոգացության տակ։ Ամեն դեպքում մարդու մասնավորի անհատի հոգացությանը թողնել կենդանիներին դա աշխարհում այդքան էլ ընդունելի երևույթ չէ։ Եվ ես շատ զարմանում եմ, օրինակ, հենց այդ նույն ասոցիացիայի կենդանաբանական այգին փորձում է դառնալ այդ ասոցիացիայի անդամ եւ աշխատանքներ են տարվում, ունի համակարգող, ունի կոորդինատոր, որ այդ ամեն ինչը փորձում է կարգավորի։ Ես չգիտեմ այդ որոշումը արդյոք կայացվել է այդ կառույցի հետ քննարկումների արդյունքում կամ կայացվել է միանձնյա, ես տեղյակ չեմ, քանի որ այդ կառույցն էլ ինձ չի արձագանքել, կոորդինատորին էլ եմ փորձել գրել, չի արձագանքել, շատ եմ փորձել կապ հաստատել թե այդ անբանիների ընտանիքին պատկանող տարածքի այդ միլիարդատիրոջ հետ, թե տարբեր Հնդկաստանում գտնվող բնապահպանական կառույցների ղեկավարների հետ ու ասենց շատ դժվար դրա համար մի քանի տարի տևեց այս նյութը, որովհետև անդադ փորձում եմ ինչ-որ մի բան գտնել, գտա քիչ բան ու բարձա ու նաև ինձ շատ ժամանակ ասում էին հենց ուղիղ, որ մենք չենք ուզում այս թեմայի մեջ մտնենք, ինձ թվում է կաշկանդող հանգամանքները բոլորիս արդեն բարձ են։ Ով էր ասում, տեղացիներ թե դրսում աշխատող մարդիկ եւ որն է պատճառը, որ Հնդկաստանի կառույցները բնապահպանական շատերը չուզեցին ընդհանրապես մեկնաբանել։ Դե պատճառը ինձ թվում է այդ մարդիկ շատ լուրջ հեղինակություն ունեն էլի Հնդկաստանում, չեն ուզում ինչ որ ձև այդ թեմային առնչվեն։ Կային իհարկե որոշները, որոնք մեկնաբանում եւ կա մի անհատ երևի, որը այտենց բացահայտ մեկնաբանել է այդ process-ը Հնդկաստանում գտնվող
բնապահպան եւ որոշները կային, որոնք մեկնաբանություն տվեցին ինձ, բայց դրանք շատ քիչ էին, էլի կուզեի ավելի շատ ինֆորմացիա ստանալ։ Եթե նույնիսկ կարճ ուսումնասիրություն անենք, այդ անվանների հետ տարածքի հետ կապված վանտառա կոչվող ամենասկզբում հենց միայն դրական արձագանքներ են գալի։ Ոնց որ հատուկ աշխատած լինի, ես չգիտեմ։ Դե որովհետեւ գիտեք, մարդիկ տեսնում են գեղեցիկ տարածք, ենթադրենք տեսանյութերում ամեն դեպքում գեղեցիկ է ամեն ինչ, տեսնում են հոգատարություն, տեսնում են տարբեր բլոգերների, հայտնիների, որոնք այցելում են այդ տարածք, երևի սովորական մարդիկ չեն պատկերացնում, որ դա այնքան էլ այդ միջավայրը չի, որոնց համար այդ կենդանիները նախատեսված են, որովհետև եթե դու փրկում ես կենդանիների, իրանց չես կարող դարձնել հետագայում շոուների ինչ որ մասնակից։ Իսկ երբ որ հիշում եք անվանիների այդ նույն որդին, որը ամուսնանում էր, 7 օր հարսանիք էին անում, այդ փրկված կենդանիները որպես շոուի մաս ներգրավված էին այդ միջոցառմանը։ Այսինքն դե կային փղեր, որոնց զարդարել էին ու այն բոլոր հյուրերը Ցուկերբերգից սկսած մնացածով վերջացրած այդ կենդանիների հետ նկարվում էին, իսկ դա բնականաբար կենդանիների շահագործումը, դա կենդանուն որպես ժամանցի միջոց օգտագործել է, հատկապես եթե այդ կենդանիները փրկված են, այսինքն նրանք արդեն բավականին տրավմաների միջով անցել են, մինչև հասել են այդտեղ եւ դրա բնականաբար դա այդ միջավայրը չի, որը նրանց համար պետք է։ Հարցը այստեղ նրանում է, որ այդ լավ բանը միգուցե, որը իրանք ենթադրենք ուզեցել են լավ բան անեն, արվում է ոչ մասնագիտական, սիրողական մակարդակով։ Իմ տեսանկյունից, որ ես ինչքան հնարավոր է ուսումնասիրել եմ։ Այսինքն փրկարարական կենտրոնները սովորաբար փակ են նման միջոցառումների համար, փակ են մարդկանց համար, նրանց համար ամենակարևորը կենդանու բարեկեցությունն է, այսինքն եթե փրկել ես այդ կենդանուն, դե բնականաբար պատշաճ պայմաններ իր համար ապահովես, որ ինքը ստրեսից ու ամեն ինչից հեռու մնա։ Այս դեպքում մենք այդ կարողությունները չենք տեսնում։ Այսինքն կա մեծ բաց, օրինակ մեր կենդանաբանական այգին, որ որոշումը կայացրել է, էլի եմ ասում, դա կլիներ նորմալ որոշում փոխանակում անելու, եթե դա չլիներ այդ մասնավոր տարածքը, այսինքն ամենաառաջնային պետք է հասկանալ նպատակը, ինչի համար ենք դա անում։ Եթե մենք չենք տալիս այդ կենդանիներին վերականգնողական նպատակներով, եթե մենք չենք տալիս այդ կենդանիներին բուժման, չգիտեմ, բուծման, ինչ որ օգտակար նպատակով, դա դառնում է ինչ որ սիրողական որոշում, որի իրավունքը բնականաբար կենդանաբանական այգին չունի, որտեղ դա մասնագիտական կառույց է։ Այսինքն եթե դրա տակ որևէ մասնագիտական հիմք չկա, ես չեմ հասկանում այդ գործողությունը անելու իմաստը։ Այդ ձեր հարցերի պատասխանները ստացել եք այգուց։ Այգուց իդեպ բավականին նորմալ արձագանքել են, բայց բնականաբար ստեղ ես նկատում եմ գաղափարախոսության պակաս։ Այսինքն իրենք թղթերով ու ամեն ինչ շատ ճիշտ են արել, բայց գաղափարապես օրինակ էլի իմ համար անհասկանալի է էլի դա այդ որոշումը կայացնելու նպատակը։ Իրենք գրել էին ինձ, որ այդ կենդանիները անհայտ ծագման են, բյուջեի հաշվին սնվում են, մեզ համար ծախս է եւ այլն, բայց չէ որ դրա համար դու պատասխանատու ես եւ մի քանի կենդանի էլ տեղափոխման ընթացքում անկեցին ու բավականին հազվագյուտ կենդանիներ օրինակ ձին, բրժևալ, սկուլանը դրանք աշխարհում վերացող տեսակներ են եւ մենք ունեինք այդ գենը ճիշտ է իրանք տարիքով բնականաբար մեծ են բայց ամեն դեպքում իրանք շատ մեծ արժեք ներկայացնում արժեք չեմ ասում գին ունեցող բնականաբար շատ մեծ բնապահպանական արժեք ունեցող կենդանիներ էին որոնք պարզապես քնեցվեցին ու չարթնացան դրա մասին օրինակ որևէ աղմուկ չբարձրացավ որովհետեւ հանրությունը տեղյակ չէր փոխարենը աղմուկ բարձրացավ այն ժամանակ երբ որ Գագիկ Ծառուկյանի մասնավոր տարածքից տեղափոխում էին կենդանիներին կենդանաբանական այգի եւ անկում գրանցվեց եւ այդ ժամանակ կենդանիների հետ կապված այդ ամբողջ process-ները սկսեցին ավելի ուշադիր ուսումնասիրել եւ գրել լրագրողները ինչ հետ է դա կապում
Բնականաբար յուրաքանչյուր կենդանումա նորմալ է, որ հանրության շրջանում առաջացնում է նման էմոցիաներ, այստեղ հարցը ճիշտ կարողանալ հանրությանը ճիշտ իրազեկել, թե ինչա տեղի ունեցել, քանի որ ես ոչ մի ինֆորմացիա չունեմ, թե իրականում ինչա տեղի ունեցել, եւ քանի որ աշխարհում իրականում պատահում են նման դեպքեր, երբ որ ամեն անգամ դա ռիսկ է, կենդանուն քնացնելը դա ռիսկ է, հատկապես երբ որ ես գիտեմ, որ այդ որոշումը կայացվել է հապճեպ, այսինքն մի օրվա մեջ խնդիրադրված եղել, որ այդ կենդանիներին պետք է տեղափոխել։ Այստեղ առաջանում են շատ այլ հարցեր, օրինակ այդ կենդանիներին պետք է նախապես պատրաստել այդ միջոցառմանը ամեն դեպքում, որտեղ դա իրենց համար բնականաբար մեծ ռիսկ է ու ստրես է։ Այդ պատրաստելու մեջ մտնում է չուտելը, չխմելը, մտնում է ստրեսից իրենց հնարավորինս ազատել։ Իսկ ես պատկերացնում եմ այնտեղ ինչա տեղի ունեցել, մի 100 հոգով երևի հավաքվել են առանց որևէ բան իմանալու, քնացրել են ու տեղափոխել են, որի հետևանքով բնականաբար դա լրիվ ընկալելի է, որ կարա անկում գրանցվի։ Հատկապես սրա նախապատմությունը ինձ համար այս պատմության մեջ ամենակարևոր հարցը, որի մասին հանրությունը ցավոք սրտի չի խոսում, թե մեզ պետք է հետաքրքրի առաջին հերթին, թե այդ կենդանիները ընդհանրապես ինչու էին այդտեղ, որ մի հատ էլ տեղափոխվելուց անկել է ինչ-որ մեկը, որովհետև այդ հարցը հարցական է, այսինքն նախարարությունը օրինակ ասում է ես ինչ կապ ունեմ ընդհանրապես, բայց ինքնա չէ թույլ տվել ինչ որ մի օր այդ կենդանիների ներմուծումը Հայաստան, չէ, նախարարությունն է դա թույլ տալիս եւ իրենք են պատասխանատու դրա համար, թե ինչա հետագայում տեղի ունենում։ Թույլ է տվել եւ չի վերադարձել այդ հարցին երկար տարիներ։ Այդ կենդանիները պարոն Ծառուկյանի տանը պահվող կենդանիները ակնհայտորեն որ նայում ես, օրինակ շատ մասնագետներ կփաստեն, որ այդտեղ առողջ կենդանիներ չեն եղել, այսինքն սովորաբար ոնց է լինում, որ բուծարաններից գնում են այդ կենդանիներին, այդ բուծարաններում կենդանիները պահվում են սարսափելի վատ պայմաններում, իրար մեջ բազմանում են, քույր եղբայր, մայր, որդի խառը բազմանում են, դա առաջացնում է գենետիկական խնդիրներ եւ հետո այդ տարածքում ոչ մասնագիտական տարածքում, ոչ մասնագիտական պայմաններում պահելուց հետո այդ կենդանիները արդեն իսկ ունենալով շատ խնդիրներ, մի հատ էլ սխալ պայմաններում պահվելուց հետո ունենում են ոչ միայն հոգեբանական, այլև ֆիզիկական շատ խնդիրներ ու բնականաբար իրենց քնեցնելը շատ ավելի ռիսկային է, շատ հնարավոր է, նորմալ է, որ կարող է չարթնանան։ Իմ համար կարևոր կլիներ շատ կուզեի, որ հանրությունը հարց բարձրացներ, թե ինչի համար էին այդ կենդանիները ընդհանրապես այդտեղ, ինչի շուտ չէին առգրավում, չէ՞ որ հիմա էլ կան շատ կենդանիներ, որ տարբեր տեղեր պահվում են մասնավորի կողմից, այս հարցերն են ավելի առաջնային, քան մի առյուծի անկումը, ինչքան էլ ցավալի է, բնականաբար էմոցիոնալ է, կենդանու անկումը բնականաբար բոլորիս համար ցավալի է, բայց առաջնային են հարցերը, որ կարգավորվեն, հետևանքը չի լինի։ EVN ռիպորտի երկու հոդվածները տպավորություն էին ստեղծում մոտ, որ ինչ որ իմաստով գուցե ոչ, չգիտեմ ինչքան կարելի է բառը կիրառել, բայց կենդանիների ոչ օրինական շրջանառության մասն ենք խոսում, չգիտեմ տրաֆիկինգ բառը կարելի է օգտագործել, թե չէ, եւ Հայաստանը այդպես շղթայի մաս է, ինչ է այդպես է, թե այդպես չի։ Օրինակ այս աշխատանքի ընթացքում նկատի ունեմ տարիներից եթե գամ, ես շատ հաճախ սկզբում փնտրում էի ինչ-որ դեպքեր, որոնք միգուցե փաստաթղթերում չկան, միգուցե ես պետքա գնամ ինչ-որ միտեղ բացահայտեմ, գտնեմ, թաքուն տեղափոխումներ բան, բայց ի վերջո ես եկա հանգեցի այն եզրակացության եւ աշխարհում էլ է տենդենսը այդպեսին, որ պարզապես թղթաբանությունն է ավելացել, ոնց որ ասում են, ամեն ինչ լինում է օրենքի շրջանակներում, ամեն ինչ հնարավոր է ցավոք սրտի անել օրենքի շրջանակներում, եթե երկիրը ունի այդ դիրքորոշումը եւ գաղափարախոսություն, եթե պետությունը չի հասկանում այդ կենդանիների տեղափոխումը ի վերջո մեզ ինչին է դա ընդհանրապես պետք, ամեն ինչ հնարավոր է կազմակերպել, հատկապես Աֆրիկայում, երբ որ այդ կենդանիները այնտեղ են ստանում ի վերջո այդ ծագման փաստաթղթերը եւ կարան ինչ ասես կազմակերպեն, դա բավականին հեշտ է։ Այսօրվա դրությամբ ցավոք սրտի դարձել է այնպես, որ այդ անօրինական երևույթը լրիվ օրինական շրջանակներում իրականացվում է մեծ ծավալներով, շատ մեծ վնաս հասցնելով բնությանը, շատ մեծ վնաս հասցնելով կենդանիների բարեկեցությանը, եթե անգամ հաշվի առնենք, որ իհարկե կան կենդանիներ, որ բնությունից են, բավականին շատ, ու կան կենդանիներ, որոնք բուծարաններից են։
բնության մեջ շատ մեծ վնաս է հասցվում բնությանը եւ այդ կենդանիներին, բուծարաններում բուծվող այդ կենդանիների կյանքը պարզապես դժոխք է, եւ եթե ինչ որ մարդ վճարում է այդ բուծարանին, ինքը նպաստում է, որ այդ երևույթը, այսինքն եթե գնում է կենդանի, ինքը նպաստում է, որ այդ երևույթը լինի շարունակական։ Ցավոք սրտի ամեն ինչ օրինականության շրջանակն է։ Գաղտնի տեղափոխումներ կարող են լինել, շրջմաքսային եւ սահմանային անցումներ, գաղտնի այդպես առանձնապես չի լինում։ Կարող են լինել հատուկենտ դեպքեր, ես չեմ բացառում, բայց այն մեծ ծավալները, որ օրինական լինում է, ես չեմ կարծում էլի, որ մեծ ծավալների կենդանիներ հնարավոր է տեղափոխել գաղտնի։ Իմ համար ամենացավալին այն է, որ այս բարձ հանգամանքը նաև մեր պետական համակարգի կառույցները չեն հասկանում, այսինքն ըստ իրենց եթե թղթերը նորմալ է, ամեն ինչ կա, բոլոր փաստաթղթերը տեղում է, ամեն ինչ նորմալ է, մենք ինչ կարող ենք անել, ոչինչ։ Ամենավատը իմ համար դա է, որ իրենք դեռևս չեն եկել այդ գիտակցությանը։ Ինչ է կարծում, ինչու Հայաստանում այդ թեման շատ պոպուլյար թեմա չի, շատ չի գրվում այդ մասին։ Կենդանիների տեղափոխումը, առևտուրը շատ սպეციფიկ թեմա է, կարծում եմ, ու բավականին բարդ, որովհետև տվյալները քիչ են, այսինքն դու պետքա շատ տանջվես, որ ինչ որ բաներ գտնես եւ ամենակարևորը հանրության կողմից այդ պահանջը չկա, այսինքն հանրության մոտ էլ այդ գիտակցությունը դեռևս այն մակարդակին չի հասել, որ դա դիտարկվի որպես լուրջ խնդիր, այսինքն տեղափոխումը, դե լավ, դա ինչ է տեղափոխում ես, տեղից այնտեղ ինչ խնդիր կա, այդ գիտակցությունը, այդ պահանջը դեռևս չի ձևավորվել իմ կարծիքով, այսինքն մեր հանրության համար շատ ավելի ցավալի է, որ այդ մի առյուծը անկեց, բայց այդքան ցավալի չի, որ բնությունից խլվում են տասնյակ կենդանիներ իրենց միջավայրից ու տեղափոխվում են աշխարհի տարբեր անկյուններ Հայաստանի միջոցով ցավոք սրտի։ COP17-ը կարծում եք շանս կա, որ կփոխի կրթական տեսակետից, մտածելակերպի տեսակետից եւ քաղաքականության տեսակետից Հայաստանում փոփոխություններ կբերի։ Հանրության համար, պետության համար, նկատեմ եւ քաղաքական իմաստով, քաղաքականության իմաստով նկատի ունեմ եւ քաղաքականության իմաստով շատ ավելի շանսերը մեծ են, որ ինչ որ մի բան կարող է փոխվել, որովհետեւ պետությունը ստանձնելով այդ պարտավորությունը, այդ պատասխանատվությունը կազմակերպելու այդ մեծ միջոցառումը ակամայից սկսել է շատ ավելի շատ բան իմանալ այդ թեմայի շուրջ, քանի որ իրենք պատվով պետքա կատարեն այդ ամեն ինչը, դա է ոնց որ իրանց պատասխանատվությունն է, իսկ հանրությունը իմ կարծիքով ցավոք սրտի անգամ մեծ մասը չգիտի մեզ ինչ է սպասվում հոկտեմբերին, ինչ մասշտաբի միջոցառումը ու դա ընդհանրապես ինչ կապ ունի իրենց առօրյա կյանքի հետ։ Ցավոք սրտի մենք հələ որ դրան, բայց չգիտեմ, չեմ կարող ասել, որ ուրիշ երկրներում օրինակ հանրությունը տենց մանրամասնորեն գիտի այդ կոփերի մասին, գիտի կոնվենցիաների մասին, վստահ չեմ։ Միգուցե դա ինչ որ չափով օրինաչափ է, որ մեր հանրությունը այդքան մանրամասն չի տիրապետում այդ թեման։ Ես ավելի շուտ հարցս իմաստեմ ոչ թե կոփերի մասին իմանանք, շատ այլ իմանանք կենսաբազմազանության մասին, խնդիրների մասին, կենդանիների մասին, վայրի եւ ընդհանրապես բնության մասին գիտելիքները եւ կրթության մեջ ավելի շատ մտնի եւ դա էլ նպաստի, որ ավելի շատ մտածենք այդ թեմաներով։ Ակամայից ինձ թվում է այդպես էլ կլինի ինչ որ չափով, բայց քանի որ պատրաստում են COP-ի շրջանակում բազմաթիվ հոլովակներ, գիտեք, արշավ կա, դրսում էլ մարդիկ կարող են տեսնել, ակամայից երևի կհետաքրքրվեն ու ինչ որ բան կիմանան, բայց մեր հանրությունը ինձ թվում է մեծամասամբ անգամ չգիտի, թե ինչի ընդհանրապես Հայաստանում իրականացում այդ COP-ը, չգիտի, որ Հայաստանը իրականում կենսաբազմազանության թեժկետերից մեկն է ու շատ հարուստ ենք մենք կենսաբազմազանությամբ, հատկապես բուսական աշխարհով ու դա այդ ամեն ինչի մասին, եթե տեղեկություններ ունենանք, ինֆորմացիա ունենանք, ավելի լավ երևի պահպանենք ամեն մեկս մեր համար զուտ հանրության տեսանկյունից եմ ասում։ Իսկ թվում է ակամայից փոփոխություններ կլինեն, ուզած չուզած։ Շնորհակալություն Զույցյան։ Դասի կյանքան ձեզ։